Փարգելի ազգային ժողովի պատգամավորներ, ես մի փոքր պետք է չարաշահեմ իմ խոսքի ազատությունը եւ ձեզ ամնաբեռնեմ այն իրադարձության կապակցությամբ, որը այսօր տեղի ունեցել հայկական երկրորդ հանրապետության մայրաքաղաքում Ստեփանակերտում մեր գործընկերը Տիգին Փոստանյան, Միվարկյան ասեմ, հետո դուք շնորհակեք, էլի Տիգին Փոստանյան. Ես գիտեմ ինչ եք ուզում ասեք, խնդրում եմ ես ձեզ, ոնց է, այսօր այս պահին ես դուլ կտամ, մի րոպե խոսեք, բայց խնդրում եմ ձեզ, սա պարլամենտի ամբիոն է, խոսենք օրակարգի վերաբերյալ, եթե ուզում եք հայտարարության մասին խոսեք, հայտարարության ժամ կա վաղը, տեքին փո, հիմա Կյանքին սպառնում է վտանգ, որովհետև նա այս պահին Հայկ Խանոմյան գտնվում է հիվանդանոցում, ստացել է մարմնական վնասվածք, նրա ծեծի են դաժան ենթարկել։ Ես կոչ եմ անում մեր բոլորիս պատգամավորներին, որպիսի մենք դատապարտող հայտարարությամբ հանդես գանք եւ պահանջենք, որպիսի պարզեն, ովքեր են այդ հարցակում կատարողները, և վերջ ի վերջո, եթե մեր մյուս գործընկերոջը Կարո Փայլյանի նկատմամբ թուրքական խորհրդարանում են բռնության ենթարկում, ապա մեր այս գործընկերը մեր հայկական երկրորդ հանրապետության մայրաքաղաքում է բռնության ենթարկվել։ Եկեք դատապարտենք և կոչ անենք, որպիսի նրան հնարավորինս շուտափույթ բուժօգնություն տրամադրվի, պատշաճ, և նաև լրագրողի նկատմամբ, որ բռնությանը ենթարկվեր, նույն այդ լրագրողի նկատմամբ բռնությունը դատապարտվի։ Մենք այսօր գտնվում ենք աշխարհի էպիկենտրոնում, այս բոլոր լուրերը հասանելի են դառնալու ողջ աշխարհին, և Ստեփանակերտը պետք է լինի ժողովրդավարության կղզակ, այլ ոչ թե բռնության կղզակ։ Հետևաբար կոչ եմ անում բոլորին,